Չինաստանի ազգային ավտոարտադրության խորհրդանիշ Հոնցի բրենդը մուտք է գործում Հայաստանի ավտոմոբիլային շուկա։ Այս բացառիկ բրենդի պաշտոնական ներկայացուցիչն է դարձել «Իավտո» ընկերությունը, որը բացել է իր վաճառքի և սպասարկման սրահը Երևանի Դավիթ Բեգ 138 կոտորակ 4 հասցեում։ Եթե պարոնայք պատրաստ եք, կարող ենք արդեն կտրել կարմիր ժապավենը։ Ահա, և երկար սպասված հատվածը, սինեմայի գրության վարչային կողմից շնորհավորում ենք ավտոսրահն այժմ պաշտոնապես համարվում է բացված։ Հոնցի ավտոմեքենաները, որոնք Չինաստանում ստեղծվել են հատուկ երկրի ղեկավարների և պաշտոնական արարողությունների համար, իրենց շքեղությամբ և որակով արդեն հասանելի են նաև հայ գնորդներին։ «Իավտո» ընկերության համահիմնադիր և տնօրեն Գևորգ Աղաջանյանը նշել է. «Իավտո» ընկերությունը հիմնադրվել է հստակ նպատակով՝ Հայաստանի ավտոմոբիլային շուկա բերելու միջազգային լավագույն փորձը։ Այսօր մենք մեծ ուրախությամբ հայտարարում ենք Չինաստանի ավտոարտադրության խորհրդանիշ Հոնցի բրենդի պաշտոնական մուտքը Հայաստան։ Հոնցի բրենդը թե Չինաստանում և թե այլ երկրներում դարձել է որակի և շքեղության խորհրդանիշ։ Եվ ես շատ ուրախ եմ, որ այսուհետ մեր բոլոր հաճախորդները կկարողանան վարել լյուքս և պրեմիում դասի մեքենաներ հասանելի գներով։ Հոնցի էլեկտրամոբիլներն առանձնանում են չինական մշակույթից ոգեշնչված յուրահատուկ դիզայնով, բարձրակարգ հարդարմամբ ու հզոր մարտկոցներով, որոնք ապահովում են երկարաժամկետ և հուսալի շահագործում։ Ժամանակակից ինտերիերը և Apple CarPlay և Android Auto համակարգերը երթևեկությունը դարձնում են ավելի հարմարավետ և տեխնոլոգիապես հագեցած։ Կենտրոնական Ասիայում Հոնցիի գլխավոր տնօրեն Ջան Վեյն էլ ընդգծել է. Հոնցին իր հիմնադրումից 1958 թվականից ի վեր մարմնավորում է Չինաստանի ավտոարդյունաբերության ձգտումները, նորարարությունն ու վճռականությունը։ Այն պարզապես ավտոմոբիլային բրենդ չէ, այն Չինաստանի բարձր տեխնոլոգիական արտադրության խորհրդանիշն է։ Այսօր մենք հպարտ ենք, որ «Իավտոյի» հետ գործակցության շնորհիվ գտնվում ենք Հայաստանում, մի երկրում, որն ունի հարուստ մշակութային ժառանգություն, զարգացման մեծ ձգտում և տեխնոլոգիական ապագայի տեսլական, ինչը համահունչ է մեր բրենդի արժեքներին։ Մեզ համար մեծ պատիվ է Հոնցիի ղեկին այս ճանապարհորդությունը միասին սկսելն ու հայ վարորդներին բացառիկ փորձառություն ընձեռելը։ «Իավտոյում» ներկայացված են Հոնցի EQM5, Հոնցի EH7, Հոնցի EHS7 և Հոնցի EHS9 մոդելները, իսկ առաջիկայում տեսականին կհամալրվի նաև հիբրիդային տարբերակներով։ Մեքենաները սկսվում են ընդամենը 8 միլիոն 700 հազար դրամից, տրամադրվում է մինչև 8 տարի կամ 150 հազար կիլոմետր պաշտոնական երաշխիք։ Բոլոր մոդելները համապատասխանում են ԵՄ բարձր չափանիշներին, ունեն COC հավաստագրեր։ «Իավտոն» տրամադրում է սպասարկում ոչ միայն իր հաճախորդներին, այլև Հոնցի մեքենաների բոլոր վարորդներին։ Միջոցառման վերջում, որպես բարեկամության և գործակցության խորհրդանիշ, Հոնցիի գլխավոր տնօրեն Ջան Վեյը հայ գործընկերներին է հանձնել Հոնցի բրենդի կրծքանշանները։ Սոնա Գիշյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։